Կրկին հայտարարել է Ադրբեջանի նախագահը, այս անգամ հակամարտության կարգավորման զբաղված կառույցի ԵԱՀԿ գործող նախագահ Շվեդիայի արտգործնախարար Անիլի Լինդելի հետ հանդիպման ժամանակ։ Բաքվում ընդունելով Եվրոպացի բարձրաստիճան դիվանագետին, Ալիևը պնդել է, թե 44 օրյա պատերազմը Բաքվի առջև դրած խնդիրը լուծել է եւ հիմա հայկական կողմի հետ արդեն ապագայի հարցեր են քննարկում։ Ինչ հարց է ճանապարհի մասին է եւ նաեւ գերիների հարցը, գերիների հարցի մասին է նաեւ խոսվել, որ նրանք գերիներ չունեն, 68 մասին է խոսքը, որ նրանք ուտապես ահաբեկիչներ են։ Խնդրեմ, ինչ ուղղությամբ է փորձում տանել հարցը հիմնախնդիրը Ալիևը։ Միանգամից պետք է արձանագրենք, որ որպես այդպիսի հակամարտությունը կարգավորված չէ, կարգավորված չէ հենց նույն այն առումով, որ առ այդ ոչ միայն Արցախի կարգավիճակի հարցը չի լուծվի, այլ դա այսօր էլ առաջնային քննարկման օրակարգում չէ։ Եվ նաև միջնորդ երկրները, բնականաբար նաև Ադրբեջանն ու Թուրքիան անընդհատ ընդգծում են, որ կարգավիճակի հարց այլևս չկա, եւ նրանք համարում են, որ կար ժամանակ հետո Արցախի այս պահին հայկական վերահսկողության տակ գտնվող հատվածներն ամբողջությամբ անցնելու են Ադրբեջանին։ Գերինի հետ կապված ակնհայտ է, որ նոյեմբերի 10-ի համատեղ հայտարարության կարևորագույն դրույթներից մեկ հայկական կողմի համար հենց 8-րդ կետն է, որով վերաբերում է գերիների, ռազմագերիների, պատանդերի եւ այլ անձանց Ադրբեջանով պահվող այդ անձանց վերադարձի հետ։ Ադրբեջանը ակնհայտորեն ստանալով այդ հայտարարությունից իր համար առավելագույնը, վերջին կետը այսօր թերևս Զանգեզուրի հետ կապված իրավիճակներ, Նախիջևանի հետ այդ մի քանի ճանապարհային ենթակառուցվածքային կապված ծրագրերն են, սակայն սրանից մեր համար շահեկան թերևը այսօր կյանքի չի կոչվի, ավելին, եթե չեմ սխալվում, մոտ 200-ին հասնող գերիներ ունենք այս պահին, որոնք ավելին դեռ ասում են ավելի։ Դրանք այն գերիներն են, որոնք իդենտիֆիկացվել են եւ հնարավոր եղել է փաստեր ներկայացնել, որովհետեւ այլ աղբյուրներ կան, որ ավելի։ Սակայն այս պարագայում մեր համար այս կարևորագույն դրույթի չկատարման պայմաններում մնացած մյուս դրույթները, այդ թվում Սյունիքով այդ այսպես կոչված Միջանսկի բացումը արդեն իսկ խոսում է այն մասին, որ հայկական շահերը որևէ ձևով ներկայացված չեն, որևէ ձևով չեն իրացվում, չկա նաև ստեղից կանք, պահանջ եւ դրան հասնելու նաև հստակ ցանկություն, միգուցե կա, բայց դրանք ռեալ քաղաքականության մեջ որևէ ձևով չեն արտահայտվում եւ իրավիճակը ցավալիորեն մեր համար ողբերգական կետին տվում էր, թե վերջին հանգրվանին հասել էր այդ նոյեմբերի 10-ի Երակոմ հայտարարությամբ, սակայն ցավալիորեն կետ առ կետ օր առ օր մենք գնում ենք անընդհատ սեճումներին։ Երկու տեսակ է կա, որ ասում են մեր կողմը այդ ճամանի բացման, ճանապարհի բացման հետ կապված խոչընդոտ է ստեղծում, որովհետև գերիների հարցն է առաջ քաշում, իրենք են հատուկ այդպես ձգձգում են, դա մի նպատակ հետապնդելով, որ այսպես ձգձգելով ինքը աշխարհին ներկայացնում, որտեղ է հայկական կողմը դա չի իրականացնում եւ նոր դաշտ է բացում այլ ռազմական գործողությունների համար։ Կա այդպիսի հնարավոր է դա լինի, թե չէ, եւ զուգահեռ նոր զին տեխնիկա, զորավարժություններ եւ այլն եւ այլն։ Ցավալիորեն Ադրբեջանը այսօր Հայաստանի եւ Արցախի վերաճնշման նոր գործիքներ ունի։ Առաջին հերթին դա վերաբերում է օրինակ Սյունիքին, որովհետև Սյունիքում ճանապարհների մի հատվածը մեր համար կարևոր ռազմավարական նշանակության ճանապարհների մասը կամ հատվում է այս պահին Ադրբեջանի հետ, Ադրբեջանի կողմից վերահսկող տարածքների հետ, կամ այդ գլխավոր մայրուղին անցնում է ադրբեջանական դիրքերի բավականին մերթ հատվածներով եւ ըստ էության ճանապարհի բավականին մեծ հատված, դեռ չեմ խոսում տարբեր համայնքների մասին, գտնվում են Ադրբեջանի ուղիղ վերահսկողության ներքո։ Այսինքն Ադրբեջան իր համար ստեղծվել է ճնշման տարբեր գործիքներ եւ փորձելու է իր առավելագույն խնդիրները, որոնք դրել են, հասնել դրանց ստուցմանը։ Այս ճանապարհին Պատերազմի հավանականության հետ կապված Ադրբեջանի կողմիչատերն ասում են, «Պետքի վախեցնել, դա հատուկ է արվում Ադրբեջանի կողմից, եթե սարսափ տարածելու, ինչու ոչ նաև հատուկ այդ նոր զին տեխնիկան, զորավարժությունները, բարեկամի հատուկ է արվում, վաղ սարսափը, սարսափի տակ պահել, հա, հանրությանը»։ Արեք գնահատենք դրա հնարավորությունները որոշակի ժամանակային կտրվածքով։ Ամենամեծ գործոնը, որը այս պահին կանխում է պատերազմի վերսկսումը, դա Արցախում ռուսական խաղապահների ներկայությունն է, Հայաստանում
ոչ միայն 100-րդ ռուսական ռազմաբազայի ներկայացումը, այլ նաև դրա online-ը, հա, որովհետև արդեն հայտարարվել է պաշտպանության նախարարության կողմից, որ կա նաև դրա online-ban եւ նախկինում համատեղ պահպանության սահմանի էականորեն մեծացման հարց։ Այս պայմաններում ռուսական զորքերի ներկայության պայմաններում դրա հավանականությունը հավատացեք, որ բավականին նվազում է։ Ցավով ես խոսում եմ առաջին հերթին որպես կարևոր գործոն ռուսական ներկայության մասին, որովհետև այս պահին Հայաստանի Հանրապետությունը չունի այդ իմունիտետը, չունի այն անվտանգային միջավայրն ու հնարավորությունները Հայաստանի այս այն կամ այն հնարավորություն ներկայացնել որպես կանխող կամ զսպող գործոն։ Եվ այս պարագայում ռուսական այս գործոնը պետք է կարևոր է, սակայն այս ընդհանուր գնահատականները տարբեր ժամանակային կտրվածքով ակտուալ, որովհետև եթե ես կարճաժամկետ կտրվածքով անձամբ պատրիազմի վերսկսման հավանականություն նվազել համարում, ապա միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով որոշակի գործոնների ներազդեցության կամ հավանական պրոցեսների պարագայում դրանք կարող են աճել։ Եվ դա կապված է նաեւ մեր շուրջ տիրող իրավիճակով, Իրանի շուրջ իրավիճակն է, Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններով, ռուսական ներքաղաքական գործոնով է առաջիկա տարիների համար խորհրդանական եւ նախագահական ընտրություններով պայմանված, այսինքն կան որոշակի գործընթացներ, որոնք ժամանակային առումով կարող են փոփոխության ենթարկվել եւ ցավալիորեն այդ հանգամանքներում յոքուտ պատերազմական գործողությունը վերսկսում։ Այս փուլում Ադրբեջանի սպառնալիքները պատերազմի վերսկսման մասով, որոնք նաև աջակցում են Թուրքիայի կողմից, սրանք ավելի շատ որպես աջիջ կամ շանտաժի գործիք եմ համարում, այս գործընթացում վերջնական արդյունքի յոքուտ Ադրբեջանի եւ Թուրքիայի հասնելու համար։ Բայց ես արտակում բայց տեսնում եք հնարավորինս առաջ են գալիս, տաղուշում, այդպեսի հա աջոտաժ է ստեղծում։ Տեսեք, նրանք ցանկացած պարագայում դիրք փորձելու են դիրքային հարաբերության հաստատել։ Մենք այս պահին տեսնում ենք Սյունիքում, ավելի ուշ մենք տեսնելու ենք Վայոզորի հատվածում Գեղարքունիքում։ Վայոզորի Գեղարքունիքի հատվածը լեռնային բարձր լեռնային հատված է, կոմունիկացիաները դեպի Ադրբեջանի կողմից եկող, այսինքն նոր դիրքարման պարագայում դեռևս հասանելի չեն ամբողջությամբ Ադրբեջանին եղանական պայմաններով, սակայն ես ցավալիորեն պետք է հայտնեմ, որ առաջիկայում այդ եղանական պայմանների բարելավման պայմաններում Ադրբեջանը սկսելու է նաև աշխատանք տանել այդ ուղությամբ։ Մենք այս պրակտիկան տեսել ենք վերջին 2-3 տասնամյակում Նախիջևանի ուղությամբ, Տավուշի, շատ ավելի ակտիվ տեսել ենք Արցախի ուղությամբ, եւ այս ամենը այս փորձը մեզ ցույց է տալիս կամ հուշում է, որ Ադրբեջանը փորձելու է ստեղծված պայմաններում իր համար լավագույն դիրքավորումը ապահովել, որը լրացուցիչ նրանց հնարավորություն է ստեղծելու ըստ պայմանների, ըստ երողությունների, դիվերսիաների, կրակահերթերի, ակտիվություն պահելու, էսկալացիայի բերելու եւ այլն։ Այսինքն այս գործոնները որոշակի ժամանակ հետո ավելի ուժեղանալու են եւ ընդհանուր պրոցեսում շատ ավելի ազդեցիկ նշանակություն ունենալու։ Այս պարագայում մենք խնդրի ունենք գոնե եղած պայմաններում բարելավելու, ստեղծված նոր ուղությունների պայմաններում արագ նոր բարձունքներ վերցնելու, եղած սահմանների պայմաններով նոր ենթակառուցվածքներ ստեղծելու, տեխնիկական միջոցներով հագեցնելու մեր առաջնագիծը, ինչը մեզ հնարավորություն կտա ոչ միայն կանխելու Ադրբեջանի առավել բարենպաստ դիրքավորումը, այլ նաև սա քաղաքական առումով մեզ հնարավորություն կտա հետագա գործընթացներում նվազեցնելու Ադրբեջանի ճնշման հավանականությունը։ Արգոս նախարարը դժգոհել է Ադրբեջանի արգոս նախարարը, հայկական կողմը շարունակում է շին տեխնիկայի ավանդակ ծածուկելու Հայաստանից զինծառայողներին ուղարկել Ղարաբաղ։ Դա ընդհանրապես հայտարարել է արգոս նախարարը, ավելի վաղ այս հարցում նամակեր հասցեագրել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին ու գլխավոր վեհաժողովի, սպառնալով թե նման քայլերը կարող է տանել իրավիճակի ապակայունացման, այն չէ շանտաժ է, սուտ է, ինչ է եւ ինչ նպատակ են հետապնդում։ Ադրբեջանը փորձում է նմանատիպ կեղծ թեզերով, կեղծ փաստաթերով դաշտը լցնել եւ միջազգային հանրության համար ընկալելի դարձնել իր գործողությունները եւ ագրեսիան, որը արտահայտում է սկսած զորավարություններով, ավարտված սահմանային տարբեր համլություններով, անաշինական աշխատանքներով։ Ես միայն ուրախ կլինեի, եթե հայկական կողմը հնարավորություն ունենար անընդհատ սպառազինության եւ մարդկային ուժով ապահովելու Արցախը, Արցախի անվտանգությունը։ Միաժամանակ սրա հետ զուգահեռ չեմ կարող նաեւ չասել, որ
ընդհանրապես խնդրահարույց եմ համարում այն հանգամանքը, դա նաև հատուկ չէ նմանատիպ կոնֆլիկտների հանգուցալուծմանը, երբ պատերազմական գործողությունների դադարից խաղապահ զորախմբի այնտեղ մտցնելուց հետո սահմանում շարունակում են կանգնել դեմ դիմաց այդ երկու հակամարտող կողմերը։ Այսօր մենք Արցախում ունենք ռուսական ներկայություն, սակայն սահմանին տարբեր հատվածներում, իսկ դրանք 30-ից մի քանի 100 մետր հեռավորություն են, բավականին մոտիկ են, գտնում են Արցախի պաշտպանության բանակի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարության զորքերը։ Իրականում մեծ խնդիր կար, որոնք միջնորդների առաջնային խնդիրներից պետք է ներս չլուծվեց, դա սահմանի ապառազմականացումն էր, ու տարբեր երկրների տարբեր կոնֆլիկտների դեպքում դրանք ամառ տարբեր են լինում, ձգային զենքի հասանելիությունից մինչև ռետանո հասանելիության վերացում, բայց այս պարագայում դա չի իրականացվել եւ այս պայմաններում չկա որևէ հիմք, ու Ադրբեջանը դեռ նույնիսկ մի կողմ դնենք, նաեւ միջազգային հանրության կողմից ակնկալելու, որ մենք պետք է դադարեցնենք նաեւ ռազմական օգնությունը Արցախին եւ ցանկացած պարագայում աջակցել Արցախին ապահովելու Արցախի անվտանգությունը։ Լենին Աթաթուրք պայմանագիր, ջեր, կոմպլիմենտներ 100 տարի անց Թուրքիայ կողմից եւ Ռուսաստանից, այն ինչ է նշանակում, որ ասում էին մարտի 16 2021 թիվ 100 տարի հետո հնարավոր է անդրադառնալ այս պայմանագրին, միջդեռ հետ էսենք թե ինչ շրայլ կոմպլիմենտներա Թուրքիայ կողմից Ռուսաստանին, Ռուսաստանի կողմից Ավգուստ նախարար, Մամուլ քարտուղար եւ այլն եւ այլն։ Տեսեք, Ռուսաստանը խնդիր ունի այս տարածաշրջանում զսպելու Թուրքիայի հնարավոր ազդեցությունը։ Եթե մենք նայում ենք զուտ մեր կոնֆլիկտի առումով այս ռեգիոնի առումով, բայց տեսեք, նաև կան 3-4 տարածաշրջանային կամ յենթա տարածաշրջանային, որտեղ Ռուսաստանի Թուրքիայի շահերը իրար հետ հատվում են կամ հակասում են։ Այսինքն այս ռեգիոնը Ռուսաստանի եւ Թուրքիայի համար տարբեր ռեգիոնների ինչ որ մի էլեմենտ է կազմում եւ համաձայնությունները մեր ռեգիոնում, այսպես ասեմ, մշակվում են, վերջնական եզրահանգման են գալիս նաև մնացած բոլոր ռեգիոններում, ընդհանուր գործընթացի կամ համաձայնությունների շրջանակներում։ Այս պահին Ռուսաստանը որևէ խնդիր չունի սրացնելու իր հարաբերությունը Թուրքիայի հետ։ Բնականաբար ակնկալիքները, որ մենք կարող ենք այս գործընթացում, թեև ես անձամբ դա մեզ չի հավանում, դրա հավանականությունը ստացել մեր համաձայնորոշակի բարենպաստ պայմաններ կամ որոշակի զիջումներ գործել Թուրքիայից, չի ստացվելու, որովհետև այս իրավիճակը, ուզենանք թե չուզենանք, այս պատերազմական գործողությունների արդյունքում մեր տարածաշրջանում միականորեն մեծացել նաև Թուրքիայի ազդեցությունը։ Չէ՞ բացառում, որ նաև այս առողջ հաշվարկը հատուկ էր արվել, հա, այս փուլում, կամ գուցե 1 տարի առաջ, 2 տարի առաջ։ Չեմ բացառում, որ կարող են նաև համակներումներ լինել ու պլանավորումներ լինել, բայց այս իրավիճակում ես ամեն դեպքում ես մեր երկրում Թուրքիայը շատ վաղուց են աշխատում եւ չէր բացառում, որ վերում էին, հա, այս կետին, այսինքն զգուշանում էի, որ կարող է գալ այն ինչ-որ հարցեր առաջանալ, բայց միջդեռ տեսեք մեզ ինչ անգին, հա, ուղղեցի։ Այդ խնդիրներից մեկը այդ գործոնը դա է, որ մասին դուք եք նշում, երկրորդը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացն է, որտեղ Թուրքիան իական խնդիրները տեսնում, նաև առաջին երկու տարածքային բանջարների առումով։ Դե այս իմաստով կարող էին հանգիստ լինել, որտեղ այս իշխանությունը կարծեմ այդպեսի նկատումներ չունի։ Այո, բնական է այս կար ժամանակահատվածում, բայց մի փուլում իշխանությունը ամեն դեպքում փոխվելու է, որքան ընդհանրապես ոնց ժամանակային կտրվածքով այդ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը ու իր համար սպառնալիքները շարունակելու են պահպանվել, բայց այս Թուրքիայի այդ գործընթացին անդրադառնալուց մի բան մենք մեր համար պետք է արձանագրենք։ Թուրքիայի համար, երբ որ մենք խոսում ենք Սյունիքի համար, երբ որ շրջանառության մեջ դրեցին Ադրբեջան, Թուրքիա, միջազգի խնդիրը, հայկական կողմը փորձում է ուղղակի մայրուղով կապի հարցը դնել, չնայած խոսում են նաև այլ ենթակառուցվածներով, երկաթուղով կամ խողովակաշարերով անցումները մեր Սյունիքի հատվածով, Թուրքիայի գլխավոր նպատակը ոչ թե մայրուղի ստանալն է, կոմունիկացիայի հնարավորություն ստանալը, նույնիսկ միջազգ ստանալու խնդիրը չէ։ Թուրքիայի համար ժամանակային կտրվածքով խնդիրը Սյունիքով դեպի Ադրբեջան ուղիղ կապ ստանալն է, այսինքն Սյունիքի հաշվին, եւ հավատացեք, որ այն փուլում, երբ որ Ադրբեջանն ու Թուրքիան ունենան դրա հնարավորությունը, ստեղծվի բարենպաստ դաշտ, այդ պահին անկախ դրանից, թե մենք ինչ հարաբերություններ մեջ կունենք Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, այդ ճանապարհի հարցը նրանք փորձելու են լուծել։
համար Սյունիքի հարցի քննարկումը սկսենք ռեգիոնալ ապահովագրման շրջանակներում, սամային անվտանգության շրջանակներում, բանակցային գործընթացի շրջանակներում ունի Հայաստանի համար գեր առանցքային հարց։ Այս հարցում ցանկացած զիջում վտանգում է, վնասում է Հայաստանի ազգային շահերը, վնասում է մեր կենսական շահերը եւ կարող է լինել մի պահ, որից այն կողմ այլևս Հայաստանը իր կենսունակությունը. Thank you.